Օրինակ ես գիտեմ, որ Քիմ Քարդաշյանը դատի էր տվել, որովհետև Սիստեմներ կան, որ կամերա կրնաս անցնել խոհանոցում, եւ երբ որ սխալ բան մը ըլլայ, այդ կամերան քեզի կ'ըսէ, որ սխալ բան մը ըրեր։ Ըսենք թէ մէկը իրենց քեբաբին մէջ սոխ չեն սիրեր, exactly, սոխ չեն սիրեր։ Սոխ դնես նէ, այդ անձը այլեւս չի կրնար ուտել եւ շատ կը նեղուի, երբ որ, you know, տրամադրեր են, կերակուր առեր են, ուրախ են։ So այդ սիստեմը, երբ որ սխալ ընես, քեզի կ'ըսէ, որ սխալ ըրեր, որ ամեն Այսինքն, կներեք, ուզում եմ հասկանամ, եթե պատվերը առանց սոխի է, AI-ը հասկանում է, որ առանց սոխի է պատվերը, եթե տեսնում է, որ աշխատողը սոխ է դնում, ասում է, չի կարելի։ Ասում է, չի կարելի, այո։ Ուր ենք հասել, փաստորեն, սոխն էլ արդեն, սոխն էլ է ղեկավարում AI-ը։ Այո։ Մանավանդ թազա աշխատող ժամանակ էդի շատ ընտիր բան է, որտեվ էդի օգնում է քեզ systemize անել։ Չէ, բայց իմ կարծիքով դա դեգրադացնում է մարդկանց, որոնք սկսում են չաշխատել։ Օրինակ ես գիտեմ, որ Քիմ Քարդաշյանը դատի էր տվել, որովհետև ինքը իր քննությունների համար էս բառի քննությունները, որ չանցավ էս տարի նորից, մեղադրում է AI-ին, որտեվ հարցերը սխալ է պատասխանել իրեն, ու ինքը կտրվել է։ AI-ը սխալ է պատասխանները տվել, Քիմը կտրվել է, մեղավոր է AI-ը, ոչ թե որ Քիմը որոշել է AI-ով հարցերին պատասխանել։